Ողջույն բոլորին, ովքեր են նոյեմբեր ամսվա հաջողակ կենթանակերպի նշանները։ Նրանք ընդամենը 4-ն են։ Հոյեր, նոյեմբերը բավականին հաջողակ կլինի ձեզ համար, բայց միայն այն դեպքում, եթե դուք սովորեք լսել ձեր ինտուիցիային և հասկանաք ձեզ ուղարկված գաղտնի նշանները։ Առանձնահատուկ հաջողություններ են սպասվում ձեզ սիրո և հարաբերությունների ոլորտում։ Շատ հնարավոր է, որ աշնան վերջին շատ անսովոր իրադարձություններ լինեն, որոնք ձեզ կստիպեն երկընտրանքի առաջ կանգնել։ Ոչ ոքին մի պատմեք ձեր ծրագրածի և ընդհանրապես ձեր ծրագրերի մասին։ Սա այն ժամանակն է, երբ ձեզ անհրաժեշտ է ուժ, հաստատակամություն և բնավորություն դրսևորել։ Կույսեր, դուք կարող եք արմատապես փոխել ձեր կյանքի սկզբունքները, դիրքորոշումը, հայացքները աշխարի և մարդկանց նկատմամբ։ Բարդ, բայց բավականին հիշարժան ամիս կլինի, որը կստիպի ձեզ նորովի հայացք նետել շատ բաների վրա։ Հնարավոր են տրամադրության կտրուկ փոփոխություններ, բայց դա սարսափելի չէ, քանի որ բախտը կդառնա հավատարիմ օգնական, եթե դուք կարողանաք սովորել լսել ձեզ։ Նոյեմբերին դուք կկարողանաք հասկանալ ձեր անցյալի հիասթափությունների պատճառը։ Ջրհոսներ, դուք եզակի հնարավորություն կունենաք 2023 թվականի նոյեմբերին աշխարհին ցույց տալու ձեր լավագույն և ամենաուժեղ հատկությունները։ Դա իր լավագույն ազդեցությունը կունենա ֆինանսների և սիրային ոլորտի վրա։ Ամենակարևորն այն է, որ ձեր մեջ զայրույթ և վրդովմունք չպահեք։ Նոյեմբերին շատ մոտիվացված կլինեք, որը հիանալի խթան կհանդիսանա բիզնեսում, կարիերայում և սիրո մեջ։ Օգտակար կլինեն ճանապարհորդությունները, շփումները, փոփոխությունները և ֆիզիկական ակտիվությունը։ Ձկներ, դուք պետք է գնաք արարման ուղիով և դադարեք այլ մարդկանց խնդիրներ ցանկանալ։ Բախտը կգա ձեր կյանք, հենց որ դուք ներդաշնակության գտնեք ձեր գլխում։ Կարևոր է խուսափել ձեր հեղություններից, ինչպես նաև աշխարհ բերել, գեղեցկություն և սեր, ձեր բարի գործերով։ Առաջիկա ամիսը դրական փոփոխություններ կբերի բարի ձկներին, կտա հոգևոր աճ և այն, ինչ որ դուք կցանկանաք։ Այս նոյեմբերին մենք բոլորս պետք է հավատանք մեր հաջողությանը, նույնիսկ եթե դուք չեք գտել ձեր նշանն այս ցուցակում։ Համարձակությունն ու ինքնավստահությունը կօգնեն ձեզ ստանալ այն, ինչ որ ցանկանում եք։ Մաղթում եմ ձեզ հեշտ հաղթանակներ և լավ տրամադրություն։